Չէին սպասում հաղորդման շրջանակներում այս անգամ բացահայտում ենք դերասանուհի, պարուհի Աիդա Կարապետյանին, ով այսուհետ նաև Երկար տարիների այսպես ցանկությունից հետո եւ նպատակից հետո այսօր վերջապես ունեմ վարորդական իրավունք եւ կարող եմ հանգիստ վարել առանց որևէ բանի մասին մտածելու։ Պար թե դերասանական գործունեություն։ Առաջ երկմտում էի, թե որ ուղղությամբ եմ շարունակելու։ Հիմա հստակ գիտեմ, որ առանց երկուսի էլ չեմ կարող։ Խոհանոցում ներգրավվածության մասին։ Սիրում եմ, բայց սիրում եմ սենց, որ տրամադրություն եմ ունենում իմ հավեսով, օրինակ որոշեմ մի օր անակնկալ անեմ, որ մերոնք գործից գան տուն, տեսնեն տանը ինչ-որ բան կա պատրաստած։ Բացահայտումներ անձնական կյանքից։ Ինչու թաքցնել, որ քո կողքին մարդ կա։ Ներկա պահին այդպես եմ մտածում։ Կա, ուրեմն թող իմանան մարդիկ։ Չէին սպասում Աիդա Կարապետյանի հետ։ Կիրակի ժամը 12-ից դիտեք միայն չէին սպասում.am կայքում կամ մեր պաշտոնական YouTube-յան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Լիա Գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин. Մարանիկ ընկերությունը։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։